Իսկ դու գիտեի՞ր, որ եգիպտական բուրգերը մինչ այսօր համարվում են աշխարհի ամենամեծ ծառայեղցվածներից մեկը։ Այն քարերը, որոնք օգտագործվել են բուրգերի կառուցման համար, կարող են կշռել 2-ից 80 տոննա և դրանց մեծ մասը տեղափոխվել է հարյուրավոր կիլոմետրեր հեռավորությունից։ Մինչ այժմ գիտնականները չեն կարողանում հստակ բացատրել, թե ինչպես են եգիպտացիները առանց ժամանակակից տեխնոլոգիաների կառուցել նման հսկայական կառույցներ այդքան ճշգրիտ մաթեմատիկական հաշվարկներով։ Գիզայի մեծ բուրգը բաղկացած է ավելի քան 2,3 միլիոն քարե բլոկից, իսկ դրա բարձրությունը ի սկզբանե եղել է 146,6 մետր։ Ամենահետաքրքիրն այն է, որ բուրգերը կառուցվել են այնպես, որ դրանք համընկնում են Օրիոնի համաստեղության գլխավոր աստղերի դիրքի հետ։ Սա ստիպել է որոշ գիտնականների մտածել, որ բուրգերը կարող են ունենալ տիեզերական ծագում կամ կառուցված լինել շատ ավելի զարգացած տեխնոլոգիաների միջոցով, քան մենք կարծում ենք։ Եգիպտական բուրգերը նաև ունեն զարմանալի ճարտարապետական գաղտնիքներ։ Նրանց ներսում գտնվող սենյակներն ու անցումները ստեղծվել են այնպիսի անկյան տակ, որ նույնիսկ երկրաշարժերը չեն կարողացել վնասել դրանց կառուցվածքը։ Բացի այդ, Գիզայի մեծ բուրգի ներսում ջերմաստիճանը մնում է անփոփոխ 20, անկախ դրսի եղանակից։ Երբ գիտնականները փորձել են վերականգնել բուրգերի կառուցման մեթոդները, նրանք հասկացել են, որ նույնիսկ մեր օրերի տեխնոլոգիաներով անհնարին կլիներ նույն պայմաններում կառուցել այդ կառույցները։ Այդ իսկ պատճառով եգիպտական բուրգերը շարունակում են մնալ աշխարհի ամենամեծ հանելուկներից մեկը։ Եթե քեզ դուր եկավ տեսանյութը, բաժանորդագրվիր ալիքին և սեղմիր լայքի կոճակ։